Կրեմլի Նոստրադամուսներն ու վանգաները փորձում են իրենց եւ հայերին համոզել, որ Փելոսի այցը Հայաստան ոչինչ չի փոխի, գրել է Սարգիս Ծատուրյանը։ Այդ դեպքում ինչու են հենց իրենք ռուս բարձրաստիճան պաշտոնյաները երկար տասնամյակներ ձգտել հասնել բարձր պաշտոնների Միացյալ Նահանգներում, եթե այդ ամերիկացիները, ինչպես դուք եք ասում, ոչ մի կերպ չեն կարող օգնել հայերին։ Միթե Կրեմլը չէր, որ մեկ տարի առաջ ԱՄՆ-ից անվտանգության երաշխիքներ էր պահանջում, ընդ որում նույնիսկ Եվրոպային հաշվի չէին առնում, ցանկանում էին անվտանգության մասին խոսել միայն ամերիկացիների հետ։ Մոռացել եք արդեն, նայեք Ռուսաստանի ԱԳՆ հայտարարություններին սկսած 2014 թվականից, դրանք մշտական կոչեր են Վաշինգտոնին երկխոսություն հաստատելու առաջարկով և ի պատասխան լռություն։ Եթե Ռուսաստանն ինքը երազում է խոսել ԱՄՆ-ի հետ անվտանգության երաշխիքների մասին, ապա ինչու Հայաստանը չի կարող խոսել նույն թեմայով։ Ինչու եք այդքան խանդում, միգուցե Վաշինգտոնների վրա իսկապես մեղր եք սած։ Իսկ մենք հայերս ոչինչ չգիտենք այդ մասին, շուտով կտեսնենք։ Արձանագրենք, որ չհնչեց որևէ առարկայական պատասխան այն հարցերին, թե ԱՄՆ-ն անվտանգային ինչ երաշխիք կամ ռեսուրս կարող է տրամադրել Հայաստանին։ Ավելին, այդ հարցերին պատասխանելու համար հարգարժան Տիկին Փելոսին խոսափողի մոտ էր հրավիրում մյուս կոնգրեսականներին, շատ լավ հասկանալով իր ասելիք խոսքի նշանակությունն ու ազդեցությունը, թեև ըստ էության բան չհասացին նաև նրանք, գրել է քաղաքագետ Հակոբ Բադալյանը, սա զարմանալի չէ երկու պատճառով։ Նախ, Նենսի Փելոսին բավականաչափ լրջամիտ և փորձառու Տիկին է, գիտենալու համար, որ այդ հարցերը գերազանցապես վճռվում են գործադիր իշխանության միջանցքներում և գրասենյակներում, և կոնգրեսի մեծ դերն այստեղ անշուշտ կա, սակայն հեռու է վճռորոշ լինելուց։ Իսկ լրջամիտ և փորձառու գործիչը Հայաստան եկել է ԱՄՆ-ի խնդիրները լուծելու, այլ ոչ ԱՄՆ-ի խնդիրների առաջ դնելու համար։ Երբ ԱՄՆ պատրաստակամությունն ու հետաքրքրությունը կա, ապա Վաշինգտոնն իրեն որևէ կերպ չի կաշկանդում, նաև ՀԱՊԿ-ի անդամներ Կիրգիզիայի, Ղազախստանի, Տաջիկստանի հետ անվտանգային հարցերում աշխատելու համար, հետևաբար ասել, թե եկել ենք հասկանանք, թե ինչ է ակնկալում Հայաստանը, այդքան էլ այդպես չէ, որովհետև Հայաստանի ակնկալիքը շատ պարզ է, երաշխիք, հստակ, կոնկրետ և առարկայական, որ եթե Հայաստանը անգամ որևէ հարցում գնում է քայլերի, որոնք դեմ են Ռուսաստանի շահին, Ադրբեջանի կամ Թուրքիայի միջոցով կհայտնվի հարվածի տակ, որովհետև մեզ հազիվ թե Մխիթարի Ռուսաստանին Կովկասում վերջին հարվածը հասցնելը, եթե դա արվելու է Հայաստանի նոր և ավելի ցավագին պարտության և կորուստների գնով։ Միևնույն ժամանակ թերևս դրվատելի է, եթե ԱՄՆ բարձրաստիճան որևէ պաշտոնյա չի տալիս Հայաստանին, ավելորդ խոսնում, որ ենթակա չէ իրագործման, ընդ որում այդ անիրագործելիության պատճառներն էլ բավականին նշմարելի են։ Կա հայ-ադրբեջանական և հայ-թուրքական կոնֆլիկտ, և Հայաստանին ռազմական որևէ օգնությունը ԱՄՆ-ին հաստացի վերածելու է այդ կոնֆլիկտի կողմի դրանից բխող պատասխանատվությամբ և բարդություններով։ Իսկ Վաշինգտոնին պետք չէ Բաքվի կամ Անկարայի հետ ավելորդ բարդություն, այլ հակառակը պետք է Բաքվի և Անկարայի միջոցով ավելորդ բարդություն առաջացնել ռուսների համար։ Եվ այստեղ մեր խնդիրն այն է, որ ավելորդ բարդությունը չառաջացնեն նաև մեր միջոցով, սա է այսօր հայ-ամերիկյան հարաբերության առանցքային խնդիրը այս աշխարհաքաղաքական շրջափուլում, որովհետև ԱՄՆ-ի շահից չի բխում ավելի համար պատասխանատվությունը, հատկապես երբ պարզ չէ Իրանի հետ հարաբերության հեռանկարը։ Մի բան է Եվրոպայի կենտրոնում գտնվող 40 միլիոնանոց Ուկրաինայի, մեկ այլ բան է Սամարգանդի հայտնի լուսանկարով իրականում շրջապատված 3 միլիոնանոց Հայաստանի դիմադրունակությունը, ընդ որում թե ռեսուրսների, թե տարածության առումով։ Սա նշանակում է, որ Նենսի Փելոսի այցը կարևոր չէ։ Իհարկե ոչ, շատ կարևոր է, ինչպես որ շատ կարևոր է հայ-ամերիկյան հարաբերության խորացումը և առարկայացումը, և դարձյալ, ինչպես ասել եմ հաճախ, այդ հարաբերության հարցում պետք է առավելագույնն անել տնտեսական բաղադրիչը խորացնելու և ամրացնելու համար։ Ըստ այդմ կարևորությունը չափվում է մի շարք այլ խորքային պարամետրերով։ Շատ կարևոր այս է, պարզապես այդ շատ կարևորությունը մեզանից պահանջում է նաև այդ խորքային պարամետրերի հանդեպ շատ համարժեքություն, թե քաղաքական իշխանությունից, թե հանրությունից ընդհանրապես։ Համարժեքություն, որպեսզի մենք հասկանանք, թե մեր որ հնարավորությունը ինչ հարավորության վրա է ժամանակի և տարածության առումով, և ինչ հարավորության վրա է մեր որևէ ռիսկը դարձյալ ժամանակի և տարածության առումով։ 3 երբ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսի ինքնաթիռը վայրէջք էր կատարում Երևանի Զվարթնոց օդանավակայանում, Էրդողանն ասաց, որ Ալիևն իրեն տեղեկացրել է Հայաստանի հետ սահմանի ռազմական գործողության ավարտի մասին։ Նա ասաց, որ օպերացիան սկսել է ի պատասխան իբր Հայաստանի ցանկությունների։ Քանի որ օպերացիան արդեն ավարտված է, հիմա դրա քննարկումն իմաստ չունի, պարոն Իլհամից ստացած տեղեկությունների համաձայն, մեր ադրբեջանցի եղբայրներն այժմ տեղափոխվել են անվտանգ դիրք, ասել է Էրդողանը։ Նրա խոսքերը նշանակում են, որ ինչ որ մեկը շատ հստակ հասկացրել է, որ հին մեթոդները, երբ ռուս սահմանապահները լքում են իրենց դիրքերը, Բաքվի ներխուժումից առաջ այլևս չեն գործում։ Բաքվի կողմից 80 ճանաչված զոհվածները և ավելի քան 280 վիրավորները վկայում են այն մասին, որ հայկական բանակը ստիպել է հակառակորդին վերադառնալ անվտանգ դիրք։ Քաղաքագիրտ աշխարհի դիրքորոշումը Մայքի անվտանգության խորհրդի նիստում նույնպես ցույց տվեց, որ հայերի սադրանքների մասին մանկական հեքիաթներն այլևս ոչ մեկին չեն հուզում։ Իսկ Նենսի Փելոսի այցը վերջին կետը դրեց, մեկնաբանելով Ջերմուկի ագրեսիայի ժամանակ ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի պահվածքը Ալեն Սիմոն
Սիմոնյանն ասել է, որ Հայաստանն այլևս մտադիր չէ միակողմանի զիջումների գնալ եւ պաշտպանելու է իր օրինական շահերը։ Հենց իշխանության միակողմանի զիջումների քաղաքականությունը Ռուսաստանի եւ Թուրքիայի շանտաժին ենթարկվելն է հանգեցրել նման վիճակի։ Ակնայում ստեղծվեց ռուս-թուրքական հետախուզական կենտրոն, որտեղից հիմա կառավարվում են հակահայ գործողությունները, իսկ Արցախի օկուպացված Քաշաթաղն ու Քարվաճառը պլացդարմ դարձան Ջերմուկի եւ Սոտքի դեմ ագրեսիայի համար։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը կատարված փաստճանաչող քաղաքական ուժերը պետք է գիտակցեն, որ Ջերմուկի անմեղ զոհերի Սյունիքի գլխին կախված սպառնալիքի մեղքն իրենց վրա է։ Հայաստանի անվտանգությունն ապահովելու միակ ճանապարհը 1994-ից 2020 թվականների դիրքերին վերադառնալու պահանջն է։ Էրդողանը հիշեցրել է, որ Երևանի համար կարևոր է հրաժարվել Բաքվի դեմ սադրանքներից եւ գործել նախկինում ստանձնած պարտավորվածությունների համաձայն հանուն խաղաղության եւ համագործակցության։ Նա նկատի ունի Փաշինյանի խոստումները, որոնք տրվել են Ռուսաստանի ճնշման ներքո։ Դա վերաբերում է եւ միջանցքերին, եւ սահմանազատմանը, եւ 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերի շրջանակներում Թուրքիայի եւ այսպես կոչված Ադրբեջանի ներկայի սահմանների ճանաչմանը։ Էրդողանի հայտարարությունն անշուշտ կարող է հնարք լինել, եւ Հայաստանի թշնամիները կսպասեն հարմար պահի իրենց նպատակներին հասնելու համար։ Պատահական չէ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում ՄԱԿ-ում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանն ասաց, որ նրանք նոր ագրեսիային նախապատրաստում Նախիջևանի ուղությամբ։ Տեղեկություններ կան, որ Իրանը շուրջ 50,000 զորք է մոտեցրել սահմանին մյուս կողմից։ Ռայիսին Էրդողանի հետ հանդիպմանն անընդունելի է համարել տարածաշրջանում միջազգային ճանաչված սահմանների որևէ փոփոխություն։ Ինչ նպատակ է հետապնդում Իրանի այս քայլը, հարցին պատասխանել է Թեհրանում լույս տեսնող Արաքս շաբաթաթերթի խմբագիր Մովսես Քեշիշյանը։ Իրանի դիրքորոշումն այս հարցում հստակ է։ Բազմաթիվ հայտարարություններ են եղել, նաև խոսվել է 40,000-անոց զորքի սահմանի մոտ տեղափոխելու մասին, հիմնականում Ադրբեջանի հետ սահմանի մոտ։ Իրանը հստակ հայտարարել է, որ ազգային սահմանների փոփոխություն ինքը չի հանդուրժելու եւ քայլեր կձեռնարկի այդ ուղությամբ, սակայն այս պահի դրությամբ պաշտոնական լրատվությամբ զորքերի տեղաշարժի մասին որևէ բան չեն հայտարարել։ Այդուհանդերձ Ադրբեջանի վերջին ագրեսիայից հետո իրանական զորքի տեղաշարժ տեղի է ունեցել եւ մարդիկ դա տեսել են։ Ինչ վերաբերում է Իրանի դիրքորոշմանը, ապա կրկնում եմ, Իրանը սահմանների փոփոխության մեջ իր համար ազգային անվտանգության խնդիրներ է տեսնում։ Հետևաբար ամեն գնով պատրաստ է դեմ գնալ նման նպատակների իրականացմանը։ Մեզ համար շատ կարևոր է, թե Իրանն ինչ քայլերի կգնա, եթե հանկարծ հարցերը թեժանան և Ադրբեջանն ու Թուրքիան փորձեն սահմանային փոփոխություն մցնել։ Դեռևս Իրանը այդ հարցի պատասխանը հստակ չի տվել։ Այո, Իրանի կողմից եղել են հայտարարություններ, որ ինքը դա համարում է կարմիր գիծ։ Հայաստանն իր հարաբերություններն Իրանի հետ անվտանգային ասպարեզում պետք է ավելի ամրապնդի և ընդլայնի։ Իրանը մեզ համար պետք է զինակից դառնա դաշնակից։ Կարելի է խորացնել հայ-իրանական հարաբերությունները տարբեր ասպարեզներում, որտեղ կարող են փոխադարձ սպասելիքներ ունենալ, որովհետև Իրանի համար շատ ակնհայտ է, որ սահմանների փոփոխությամբ Թուրքիան կտրում է Հայաստանն Իրանից, սա Իրանի համար մահացու է, առնվազն նրա հյուսիսային շրջանների համար։